Սոպոլցին ծկարոշի մուսլիմեպիս պարասկևիս լոցվա դագույանեպիտ դայիցխով ադգիլոբրի մուսլիմեպ սամլոցոլոս կարի դակետիլի դախտատ։ Կեմո կարտլիս մուպտի ացխադեպսոմ ծինամ զղարզը մարդմադի դեպլեպիս մխրիդան զեծոլախործ Սոպլց ինձ խարոշիպ առասկևիս սակույրավով լոցվապ իրոլ սացե ունդա դացղը բուլի ոտումցա թետրից խարոս մուսլիմթաց ինամձղարի ակտատք մուդրոս բերմովի դա կվեմո կարտլիս մուսլիմթա մուվտի ամբոպսրոմ ծնովիլի մուվտմա մոախերխա սամլոցոլոս կարիս գաղեպա, սատաց տրադիցի ուլի լոցվա դագույանեպիտ չատարդա։ Լոցվա շուտույթ արեպաշիմ հիմ դինարեով դա թումցա, լոցվիս դասրուլ էպի շեմդեք սամլոցոլոստան մի վիտնեն ադգիլ Հոտեսաց կոգանաշի միմ դինարով սխելուս ուպլեմի սուլա ամդրոս պրովոկատորև եղմից եմ են դա ունդատրոմ ադամիանև շորիս մակալիտա ծախարտուլև խորև մուսլիմանև սատա Քրիստիանև շորիս ռաղացնայի տավյանտի կանց Ադգիլոբրիվի մարդմադի դեպլեպի ամբոբ են ռոմ գուշին մողթտա շետանխմեպա մարդմադի դեպլեպսադա մուսլիմ էպ շորիս ռոմլիս մի խետույթաց վիտարեպիս գան մուղթտամտե աղար չատարդեպոտա սամլոցվելոշի սաղարասկե� Կիտև չատարդեպա լոցված ինձ խարոս սամլոցոլոշի, մի մարդավեն ուկի դուրես զոմեպս դա արմիսց եմ է լոցվիս չատարեպիս սաշուալ է բասրատգան մուսլիմթաց արմոմատ գնելեպա դա արգույս, իս շետանխմեպա ռոմելից գուշին դայի